Ժողովուրդ ջան, ինչեղ գիտեք, Երևանի ու Լեննագանի մեջ կա լիքը տարբերություններ։ Էլի կներկայացնենք ըդոնցից մի քանիսը։ Երևանի օդանավակայանում։ 10,000 դրամ։ Էս ի՞նչ թանկ ա մի կոֆեն։ Լեննագանի օդանավակայանում։ 10,000 դրամ։ Էս ի՞նչ թանկ է Լեննագան Մոսկվա տոմսը։ Երևանի փողոցներից մեկում։ Լեննագանի փողոցներից մեկում։ Հա, քաղաքապետի մայրիկն է։ Ատա քաղաքապետի մայրիկը։ Երևանի դպրոցներից մեկում։ Ինչի՞ ես ուշացել։ Տատիկս էր մահացել։ Վայ, ցավակցում եմ, անցի նստի։ Լեննագանի դպրոցներից մեկում։ Հա, ինչի՞ ես ուշացել։ Տատս Բարբի աշխարհի չեմպիոն էր տարել, խմենք։ Յա, շանավոր։ Ծանրամարտի մարզիչը։ Դավայ Նազիկ ջան, կռնաս դու, ցավդ տանիմ, կռնաս, սաղ ազգը քեզի կնայի Նազիկ, կռնաս, մեծ ու փոքր քեզի կնայի Նազիկ, կռնաս դու, ցավդ տանիմ, կուրծքդ առաջ, կուրծքդ, խորը շունչ կքաշես ու կսկսես, դավայ։ Բարև ձեզ, եթերում է ամենախելացի նախագիծը և ես նրա վարորդ Նազելի Հովհաննիսյանը։ Պահե, պահե։ Մուսուլման տեռորիստը։ Ալլահ ակբար։ Հիմի տեսնենք ինչ խե քրիստոնյա տեռորիստը։ Քրիստոս հարյավի մեջ երո։ Օրհնյալ է հայությունը Քրիստոսի։ Մեր։